proszę. Ofcieren jest beru mamena. Szpere, dram, beru. Hayvan. Գործումբելես, ապրում ես, կյանքը սիրում ես, կամ սիրում ես այդ օթը, որ սիրում ես, որ շնչում ես, կամ սիրում ես, որ տեսնում ես, կամ սիրում ես, որ դու ես, չէ՞։ Այդ տենց հարցը, որ դա պատասխան չունի, դա այդպես է, դա չէ, ես չեմ դա դնում, սիրում եմ կամ չեմ սիրում իմ մեջ, դա ուղղակի ինչ որ ասում է չգրված օրենք։ Ո՞վ է երևանցին։ Երևանցին։ Երևանցին Երևանցին է։ Դա իդեպ սենց ասեկոստներ են հիմա պտտվում, որ ասում են հա երևանցի է, բայց դե բանա ծնունդով մեկա ստեղից հանդես, ինձ թվում է դա կապ չունի, թե ծնունդով որտեղից է, կարևորը նրա կյանքնա, նրա ապրելավիճակ և ապրելակերպը և են լուման ինքը ինչ-որ ներդնում է իր քաղաքի համար, կարևորը դրանով է, կարևորը դրվում կնահատական է, իմ կարծիքով։ Ես կես համար նկարել եմ մի բակ, այդ բակի հարմարված մի տնակ։ Շատ սիրված եք երիտասարդների կողմից, այս երիտասարդական շարժումներին, ընդվզումներին հաստակցում եք։ Չէ, գիտեք, ինչ ես երիտասարդական ողջունում եմ շատ այդ շարժումները և ընդվզումները և երբևիցե ոչ մի շարժում երիտասարդական այդ ընդվզումից բխած չի կարող իմ մոտ բացասական կարծիք կամ բացասական վերաբերմունք արթնացնել, որովհետև նրանք ինչ-որ ամեն անում են սրտի ձեկած և ճիշտ և անկեղծ։ Ես էլ եմ երիտասարդ ժամանակում, այլ եմ երիտասարդ չնայած, բայց ես ուղղակի երևի թե իմ ինչի չեմ մասնակցում այդ ամենին, երևի թե դա ժամանակի պակասն է, դրանից է գալիս, որովհետև ես շատ զբաղված եմ անտաձայնագրություններ, ելույթներ, փորձեր, իսկ ոնց որ չերիքում ժամանակ։ Հաճախ եք հիշում ձեր մանկությունը։ Չեմ մտածել այդ հարցի շուրջ, չեմ խորացել, երբոր հիշում, երբոր մտքիս գալիս է հիշում եմ։ Իսկ ինչպիսին եք ձեզ հիշում մանուկ ժամանակ։ Ջուտակով ու տենց, ես ինչ չեմ համարում տենց, երգահան և դերասան և կոմպոզիտոր, ես դինից չեմ համարում, եվ չէ իրավունք չունեմ, ես ինձ տենց համարում, ես ուղղակի արտիստ եմ, ես անում եմ ինչ-որ դուրակը, ես պրոֆեսիոնալ կոմպոզիտոր չեմ, պրոֆեսիոնալ դերասան չեմ։ Բայց դուք խաղում եք ֆիլմերում, գրում եք երաժշտություն ներկայացումների համար։ Դե գիտեք, ես ընդհանրապես արվեստի մեջ եմ, այդ ամեն ինչը ոնց որ իմ շուրջն է պտտվում և տենց ժամանակ առ ժամանակ տենց ինչ-որ կլանվում է այս կամ այն ուղղության կողմից, այսպես ասաց։ Հա, ես ասեցի, ես չեմ, բայց ինչ եմ այդ չասեցի։ Ես արտիստ եմ, ուղղակի արտիստ եմ։ Երբեք ոչ մի համերքի ժամանակ իմ մոտ ստույտ ծրագիր չի լինում, որ սանց է տսաց, սանց է տսաց, այդ ամեն ինչ կախված է հանդիսատեսի հետ շփումից, ադդաչայից, այսպես ասաց, կա իհարկե ընդհանուր ցանկ, որ չմոռանանք, որ ես էլ կայներ կա, բայց դե երկերի դասավորությունը ամեն անգամ այդ տվյալ պահի ժամանակ է։ Որ երգն է առանց որի ձեր համերգը պարզապես չի կայանա։
Ես եմ կոնգերը։ Շատ եմ սիրում Էդգար Սերգեյիչ Երևանը, Երևանը, հրաշալի երգ, հրաշալի, դարեր ապրող երգա դա։ Շատ եմ սիրում Մանդակունյանի Երևանը, Արամայ Սահակյանի խոսքերով, այդ երկուսը շատ եմ։ Եվ ես ունեմ մի մեծ երազ ու մնաճին երկինքը քո, աշխատանք, լինում է բացառություններ, օրինակ շատ մենք աշխատել ենք Քրիստի հետ Մանարյան, շատ պրոդուկտիվ, Մուրզիկի հետ, այնքան եք Մուրզիկը ասի, անազգանը մուրացել է, գործիքավորով, Արմեն Մարտիրոսյանի հետ ենք շատ լավ աշխատել, մենք տարիներ, ով կա հանկարծ ոչ մեկին չմոռանամ, եթե հանկարծ ոչ մեկին չմոռանամ, թողներ են։ Թող ինձ ներեն բոլոր այն տղերքը ու մանունները, ես չեմ նշում, թող որ լսեն նրանք իմ այս երգը ու թող հարբեն իրենց քաղաքում։ Որս եւ ընկերներ, մի քիչ խոսեք այդ մասին, միջազգային փառատոն։ Հա, այդպես բաներ են, ինչ լավ է հիշեցիք, բոլորը մոռանում են, լիքը բաներ են մոռանում։ Երկու փառատոն գոնե ես գիտեմ, որ դուք կազմակերպել եք, թե էլի է եղել։ Չէ, միջազգային մեկն է եղել, Սևանին։ Երբեք մեր նպատակը փող աշխատելը չի եղել, որքան էլ որ դա տարօրինակ է։ Ես լավ խոսք այս այսպես քաղաքային սլենգի մեջ, որ զրո դու զգանք լավ է։ Ունենք պինդ բրնվել ենք այդ զրոյից, առանցքա դու ավելի չփաստորեն արվելա, կատարվելա, եւս մի տոն է ստեղծվել երիտասարդության համար, մենք Վրաստանից շատ խմբեր ունենք, որ եկել են այստեղ 3 օր Սևանում մնացին ու լացում են, չեն ուզում այդ գնալ։ Ուղղակի դենց մի հատ պուճուր Սևանյան Woodstock արեցինք, էլ յուրաքանչյուր հանդիսատեսը իմ համար շատ ցանկ է ու շատ ամեն անգամ յուրաքանչյուր հանդիսատեսի հետ շփումը եւ աշխատելը, հա, այդպես ասեմ, շատ ինձ մեծ ստիմուլներ է տալիս։ Իսկ ինչպես եք ստեղծագործում, այսպես հանկարծակի մուսայով, թե ռեժիմ ունեք, որ առավոտվա այս ժամից այս ժամը։ Չէ, այդ հարցին ես պատասխանեմ շատ կանչ ու կոնկրետ, ինչպես ուզում եմ, այնպես եմ ստեղծագործում։ Իսկ որպեսի պատկերացում կազմեք։ Չգիտեմ, ես էլ չգիտեմ։ Պլաններից չեն կարող չխոսեմ, թե դու պլանների մարդ չեք։ Չէ, ավելի շատ պահի, պլաններ չենք գծում, հիմա արդեն ալբոմ անել է անիմաստ է դառնում, որովհետև հսկայական ծախսերի հետակապված այդ ամեն ինչը, եւ այդ ծախսերը փաստորեն օդի մեջ ամենը չի արդարացվում, այսինքն ներդրողներ չկան դրա մեջ արդեն։ Բայց վաճառվում են ձեր CD-ները։ CD-ները հիմա չեն վաճառվում, հիմա ինտերնետը նա սենց են անում, ինչ ուզում են վերում։ Սիրեք ձեր քաղաքը ինչպես մեկը մյուսի։ Ես սիրում եմ քաղաքի իմ հիմ, ես սիրում եմ քաղաքի իմ շոգ, երբ աստղերն առաջին փայլում են, այգիները հակել են կանաչ, մոռացվել են հոգոց ու առաջ, երեկոն այնքան խաղաղ լուսավոր է, ես կանչ աղջիկներ են անցնում, նայում եմ նրանց ու մտածում, որ Երևանն իրոք արտասովոր է։
Վշատի բուրմունք նենում, տարածվել է ծանոտ բակում, ես մի ամբողջ կյանք այս տեղ ապրել է, արդնացնում է հազար ու մի հուշ, նստարանը ծառի շվակում, ուր սիրել է մու անհույս արփել է. Ընկերներ հեռու մոտիկ, պարզապես անցնող մարդիկ, դուք ինձ համար հարազատ ու թանկ եք, սայլակում մանգիկ լացող, զբոսաշրջիկ զարմացող, ախ ինչպես պատմեմ ձեզ իմ բերկրանքը.